Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին քաղաքական խաչմերուկն է։ Այսօր արդեն հունվարի 29-ն է եւ մենք այսօրվա մեր հաղորդման մեջ Հայաստանին վերաբերող հարցերից բացի կարևոր քննարկման թեմա ունենք, կրկին Իրանին է վերաբերվում, քանի որ հստակ են դառնում արդեն այն մասին տեղեկությունները եւ այդ տեղեկությունների վրա վերլուծությունները, որ հաշված ժամեր են մնացել Իրանին հասցվող հարվածից, այսինքն հավանականությունը բավականին մեծ է, չեմ կարող խոսել հիմա 80% է, 90% է, բայց շատ մեծ է այդ հավանականությունը, որ Իրանին հարված կհասցվի, եւ եթե ասում եմ մոտակա ժամերի ընթացքում, առավելագույնը այդ ամենը կարող է երկարաձգվել մինչև մի քանի օր, այսինքն 24 ժամ, 48 ժամ եւ այդպես շարունակ։ Մի քանի օրերի ընթացքում կարծես թե նման բան կարող է տեղի ունենալ, այս հարցը կքննարկենք, թե ինչ վտանգներ է դա իր մեջ պարունակում եւ ինչ նորություն կարող է բերել մեր տարածաշրջանին։ Հետաքրքիր տեղեկություն ենք նաեւ Եվրամիությունից, որը որ փաստացի որոշում ընդունեց Հայաստանին ոչ մահաբեր զենքի ձեռքբերման համար 20 միլիոն եվրո հատկացնելու մասին, փաստացի այս անգամ Հունգարիան դեմ չէր, անցած տարի գիտեք Հունգարիայի դիրքորոշումը, Հունգարիան դեմ էր եւ պահանջում էր, որպեսզի Ադրբեջանին եւս հատկացվի, հիմա կարծես թե լեզու են գտել հունգարացիների հետ Հայաստանի իշխանությունները, ինչպես նաեւ Եվրամիությունը, մնացած անդամ երկրները բավականին ջանքեր են գործադրել դրա համար, այսինքն քննարկելու բազմաթիվ հարցեր ունենք, ուղղակի մեկ կարևոր բան պետք է նշեմ, որ այս շաբաթվա ընթացքում, ինչպես նաեւ հաջորդ շաբաթ, մինչև շաբաթվա վերջ, հավանաբար մենք շատ խառը տարբեր ռեժիմով կարողանանք աշխատել տարբեր հանգամանքների բերումով, բայց նախատեսում ենք, որ ամսի 7-ից 8-ից հետո կրկին կվերադառնանք նորմալ բնականոն հուն, փետրվարի 7-ից 8-ից հետո։ Անպայման կոչ եմ անում այս հաղորդումը եւս լայքել, քանի որ այն շատ կարեւոր է, որպեսզի մեր տեսանյութերը, վերլուծությունները լայն տարածում գտնեն։ Ուրեմն, ինչպես արդեն նշեցի, 27 երկրներ Եվրամիության որոշում են կայացրել, որ Եվրամիության այդ խաղաղության կարևոր ֆոնդից Հայաստանին 20 միլիոն եվրո հատկացվի։ Եթե չեմ սխալվում, անցած տարվա նախագիծը ավելի փոքր էր եւ այն չընդունվեց, ինչպես արդեն նշեցի, Հունգարիայի դիրքորոշման պատճառով, հիմա դա հաղթահարված է, կարծես թե Ադրբեջանն էլ մեծ հաշվով չի ցանկանում խոչընդոտել, ճիշտ է, համոզված եմ, որ խոչընդոտել են, բայց կարող է ոչ այն երանդով, որը որ կար օրինակի համար անցած տարի եւ Հունգարիայի հետ էլ Հայաստանի իշխանությունները լավ աշխատանք են տարել, դրա համար այդ ամենը փաստացի մենք ունենք, այդ որոշումը կայացվել է։ Կարևոր ելույթներ է ունեցել նաեւ, գիտեք, Արարատ Միրզոյանը Եվրոխորհրդում եւ մի շարք հայտարարություններ է արել Ադրբեջանին վերաբերող հատկապես հույս հայտնելով, որ 4 հայ գերիների արձակումից բացի 19 մնացած հայ գերիները նույնպես ազատ կարձակվեն, մեծ է գնահատել Եվրախորհրդի դերը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման եւ ամրապնդման ջանքերում, դրանից բացի խոսել է Հայաստան-Թուրքիա հարաբերություններից եւ ասել է, որ Հայաստանը ձգտում է Թուրքիայի հետ լիակատար հարաբերությունների կարգավորման, շատ կարևոր հայտարարություններ են սրանք Հայաստանի համար։ Հաստատի դրանով Հայաստանը արտաքին կարևոր ուղերձ է հղում եվրոպական երկրներին, մեծ կարևորություն տալով եվրոպական երկրների ջանքերին։ Դա իրոք նշանակում է այն, որ Հայաստանի Հանրապետությունը կարևոր առաջնություն է տալիս տվյալ բոլոր երկրների հետ եւ այդ կազմակերպության հետ հարաբերությունների խորացումը։ Այսօր գիտեք նաեւ Մամլո Ասուրիսով է հանդես եկել Նիկոլ Փաշինյանը, Մամլո Ասուրիսով էր հանդես եկել նաեւ Քոչարյանին ընդհանրապես ես չեմ ցանկանում անդրադառնալ, լավ նկատեց Փաշինյանը, որ ինքը լավ ետ է ընկել արտաքին քաղաքականությունից, իսկ ես կարծում եմ, որ ոչ թե ետ է ընկել, ինքը երբեք էլ նորմալ գլուխ չի հանել արտաքին քաղաքականությունից, Հայաստանի արտաքին քաղաքականությունից, միայն Ռուսաստանի տեղն է լավ իմացել եւ դրա համար ունենք այն ինչ ունենք, այսինքն այդ
մեծ ահռելի կախվածությունը միայն մեկ ուժային կենտրոնից, Ռուսաստանից, թե ֆինանսական կախվածությունը, թե մնացած բոլոր կախվածությունները էներգետիկ եւ այլն, դա իր շնորհքն է։ Վատ իմաստով բնականաբար Ռոբերտ Քոչարյանի շնորհքն է։ Եվ կարծես թե Հայաստանի իշխանությունները նոր սկսել են ավելի քիչ պատասխանել եւ արձագանքել Քոչարյանի հայտարարությունների, չնայած որ Ալեն Սիմոնյանն էլ է արձագանքել վարչապետի աշխատակազմից, բայց կարծես տենդենսը դրական է, որ սկսել են քիչ նկատել։ Ես կարծում եմ, որ Քոչարյանի հնարավորությունները բավականին թուլացել են Հայաստանում, հիմա Սամվել Կարապետյանը ավելի ակտուալ է դարձել Հայաստանում, բայց ընդհանուր առմամբ մենք հասկանում ենք, որ այդ բոլոր արդեն կարելի է քաղաքական գործիչ էլ ասել Սամվել Կարապետյանին եւ իր թիմին, իր ընտանիքի անդամներին, այդ բոլորը ուղղություն ունեն միայն նայելու դեպի հյուսիս, դեպի Ռուսաստանի Դաշնություն, եւ դա Ռուսաստանի Դաշնության գլոբալ ծրագիրն է, կարծում եմ իմաստ չունի դրա մասին խոսել, քանի որ ամեն օր խոսում ենք, բայց ասեմ, որ Սոլովյովի հաղորդումների ժամանակ վերջերս հատկապես եւ երեկել է նույնը, հենց շատ է խոսում այն մասին, որ հետխորհրդային երկրները պետք է միացնել, հետ բերել կրկին Ռուսաստանի ազդեցության տակ, պետք է այդ երկրները հայտնվեն եւ սա գալիս է կոնկրետ ռուս-ուկրաինական պատերազմի, գիտեք ինչպես ասեմ, կարծես ավարտին մոտեցող ռուս-ուկրաինական պատերազմի հետևանք է սա, այսինքն մենք զգում ենք, որ կարող է եւ մոտ է այն ժամանակը, երբ կավարտվի ռուս-ուկրաինական պատերազմը, դրա համար արդեն իսկ Ռուսաստանի Դաշնությունը այդպիսի քայլեր է անում ու պատահական չէ, որ ես նաև խոսում եմ այն մասին, թե շատ լավ կլինի, որ այդ պատերազմի ավարտը չհամընկնի հանկարծ Հայաստանում տեղի ունենալիք այդ խորհրդարանական ընտրությունների հետ, քանի որ ավելի բարդ կլինի այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության համար, այսինքն բոլոր նրանց համար, ովքեր որ գնահատում են Հայաստանի անկախությունը եւ ինքնիշխանությունը եւ մեծ հնարավորություններ կարող է ստեղծվել նրանց համար, ովքեր որ ցանկանում են, որպեսզի Հայաստանը դառնա ռուսական գուբերնիա, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է հուսահատվենք, քանի որ Հայաստանի հասարակությունը վերջին տարիներին բավականին լուրջ ձևով փոխվել է, կրթվել է եւ շատ-շատերի համար անկախությունը եւ ինքնիշխանությունը բացարձակ մեծ արժեք է ձեռք բերել։ Այսինքն այնուամենայնիվ ես մնում եմ այն համոզմանը, որ ինչքան էլ մեծ գումարներ ծախսի Ռուսաստանի Դաշնությունը, ճիշտ է բարդ կլինի մեզ համար, բայց Հայաստանի հասարակությունը իմաստուն է եւ մենք բոլորս միասին կկարողանանք պաշտպանել մեր անկախությունը եւ ինքնիշխանությունը։ Դրա համար այս հարցին չեմ կարող չկապել նաեւ եկեղեցում եւ եկեղեցու շուրջ տեղի ունեցածը, այսօր էլ Գևորգ Սրբազանի մասով որոշումը ստացանք դատարանի, որը որ հունվարի 16-ին ներկայացվել եւ փաստացի հայ առաքելական եկեղեցուն արգելում էր որևիցե գործողություն, մինչև դատական գործը վերջնական ավարտ չստանա, բայց հայ առաքելական եկեղեցին խախտել է դատարանի որոշումը, դե հայ առաքելական եկեղեցի երբ ասում ենք կոնկրետ անձինք, այն անձինք, ովքեր որ երեք օրինակի համար Մոսկվայում հանդիպում էին ռուսուղափառ եկեղեցու ներկայացուցիչների հետ, խոսքը Կտրիչ Ներսիսյանի եղբոր մասին է, մեծ ցավ եմ ապրում, երբ Քրիստոսի անունով են նրանք հանդիպումներ անցկացնում, Քրիստոսի անվան ներքո որոշումներ են կայացնում, թե ինչպես կարելի է խորացնել Ռուսաստանի տակ մտնելու Հայաստանի վիճակը, այսինքն ինչպես կարելի ավելի բարդացնել։ Ցավոք սրտի դա է տեղի ունենում իրենց կողմից։ Լավ է, որ Հայաստանի իշխանությունները դիմադրում են, բայց ես տեսնում եմ, որ շատ քիչ է, ոչ միայն քիչ է, այլ նաև արդեն ուշանում են։ Պետք է շատ լուրջ գործողությունների դիմեն, գրաքետ, հավասարակշռված գործողությունների է պետք դիմել։ Չեմ կարող հիմա հստակ ասել, թե ինչ անենք եւ երբ անենք, ինչպես անենք։ Ես կարծում եմ ավելի խելացի մարդիկ կգտնվեն, ովքեր որ ավելի լավ են ուսումնասիրել այս հարցը եւ ունեն հնարավորություններ, տարբեր լծակներ, բայց այն, որ մենք արդեն ուշանում ենք, դա ես հստակ նկատում եմ եւ այն, որ վճռական քայլերի չեն դիմում այս պահի դրությամբ իշխանությունները,
երկարաձգում են process-ը, դա իմ մոտ լուրջ խնդիրներ է առաջացնում, կոնկրետ պատկերացնում եմ, որ միանշանակ մեծ խնդիրների առջև է կանգնելու Հայաստանի իշխանությունը, հետևաբար նաև Հայաստանի իշխանության հետ միասին մենք անկախության ինքնիշխանության հետ կապված ընտրությունների նաև ժամանակ խնդիրներ ենք ունենալու։ Այսինքն ես ամեն ինչ իրար հետ եմ կապում։ Ճիշտ ասվեց անցած օրը, կարծես Ռուբեն Ռուբենյանն էր, չէ՞, մենք էլ խոսեցինք այդ մասին, որ եկեղեցու որոշ առաջնորդներ, հատկապես Կատրիշ Ներսիսյանը եւ իր այդ շրջապատը վերածվել են ընդդիմադիր գործիչների, ռուսական ազդեցության ընդդիմադիր գործիչների։ Հիմա անցնենք սիրելի հայրենակիցներ միջազգային հարցերի քննարկմանը, դրանք վերաբերվում են մեր տարածաշրջանին, հատկապես Իրանին։ 3 հեռախոսազրույց է տեղի ունեցել Էրդողանի եւ Թրամփի միջև։ Այս հաղորդագրությունից մենք ընդհանրապես տեսնում ենք, որ Սիրիայի հարցն են քննարկել, խաղաղության այդ խորհրդի Գազայի շուրջ ձևավորված իրենց տնտեսական հարաբերություններն են քննարկել, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Թուրքիա, ռազմական համագործակցությունը, ռեգիոնալ ինչ-որ հարցեր, բայց ամենակարևորը այստեղ չի նորմալ ձևով նշված, եւ ես կարծում եմ, որ հիմնական հեռախոսազրույցը ընթացել է Իրանի շուրջ տեղի ունենալիք այդ գործողությունների մասով։ Թուրքիային միանշանակ ձեռնտու չէ եւ Թուրքիան փորձելու է ամեն ինչ անել, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները հարված չհասցնի Իրանին։ Ճիշտ է, Իրանին տարածաշրջանում շատ կարևոր եւ լուրջ հակառակորդ է տեսնում Թուրքիան, բայց նույն ժամանակ հասկանում է, որ եթե Իրանում պրոամերիկյան ժողովրդավար ուժեր հաստատվեն, դա մեծ խնդիրներ է ստեղծելու կոնկրետ Էրդողանի համար եւ Թուրքիայի համար։ Դրա համար հիմա իրենք փորձելու են ամեն ինչ անել, որպիսի հասկացաք, որպիսի փորձեն համոզել Թրամփին հարված չհասցնել Իրանին։ Հասկանում ենք, որ Իրանում էլ կարող է այլ գործընթացներ տեղի ունենալ, որոնք որ իրականում մեզ շատ ձեռնտու չեն, նույնիսկ ընդհանրապես ձեռնտու չեն, շատ վատ են մեզ համար։ Խոսքը նրա մասին է, որ տարբեր ուժեր, տարբեր ցեղեր, ազգեր կարող է գլուխ բարձրացնել Իրանում, եւ այն process-ը, որը տեղի ունեցավ Սիրիայում, փաստացի այդ նույն գործերը տեղափոխվեն, նույն process-ները սկսվեն Իրանում, տեղափոխվեն Իրան։ Այդ ժամանակ բարդ է լինելու Հայաստանի համար, բարդ է լինելու Թուրքիայի համար, Թուրքիայի համար նաև հնարավորություններ են այդ ժամանակ առաջանում, գիտենք 40 միլիոնանոց ադրբեջանական համայնքը, բայց նույն ժամանակ գիտենք, որ քրդերն էլ շատ ակտիվ են եւ քրդերն էլ կարող են միավորվել եւ այսինքն մի մեծ նոր երացող կացա է դառնալու Իրանը, Աստված ոչ արածը իհարկե, ես շատ կցանկանայի, որ նման սցենար տեղի չունենար Իրանի պարագայում, բայց մենք տեսնում ենք, որ ամեն ինչ հնարավոր է արդեն։ Նաև ունենք հայտարարություններ Ամերիկայի Միացյալ Նահանգներից գեներալ Քինը հայտարարել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստվում է կտրել օձի գլուխը Իրանում, եւ նա ասում է, որ վերջին օրերին մենք սպասում ենք տարածաշրջանի լրացուցիչ ուժերի մուտք գործել Ամերիկայի Միացյալ Նահանգների ավիակիրներ, հարվածային խմբեր, անօթաչուներ, այնտեղ հոպ է լինելու, տարբեր համակարգեր, որոնք որ պաշտպանելու են Իսրայելը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների բազաները տարածաշրջանում, նավերը, ավիակիրները, հստակ ասում է, որ մենք կհարվածենք մեր օդուժով եւ նաեւ ունենք միջոցներ, որպեսզի պաշտպանվենք։ Իսկ ինչ է ասել Դոնալդ Թրամփը, կարծում եմ այդ մասին եւս տեղյակ եք։ Թրամփը ասել է, որ հսկայական նավատորմ է ուղևորվում դեպի Իրան, այսինքն Աբրահամ Լինկոլնը հերիք չէ, ամենահայտնի ավիակիրներից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգների էլի հսկայական նավատորմ է հաստատի մոտենում Իրանին, ըստ Թրամփի խոսքերի, հաստատի գեներալները դա հաստատում իր հայտարարությունով, նոր որ ասեցի, եւ նա ասում է, որ այն ավելի մեծ է, քան ուղարկվել էր Վենեսուելա, որքան գիտեմ Վենեսուելայի շուրջ ահռելի զորքեր կուտակել Ամերիկայի Միացյալ Նահանգները, կրկնեմ, ես ռազմական փորձագետ չեմ, բայց շատ մեծ ուժեր հավաքել Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Հիմա եթե դրանից ավելի հավաքում են Մերձավոր Արևելքում, նույնիսկ կարող է տեղչանել Մերձավոր Արևելքը եւ այդ ջրերը, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգների այդ նավատորմը լրիվությամբ
տեղակայվի եւ այս հայտարարություններից էլ հասկանում ենք, որ հաշված ժամեր, մաքսիմում օրեր են մնացել, մինչեւ պատերազմը տեղի ունենա։ Թրամփը ասում է, որ հույսով եմ Իրանը կբանակցի արդար եւ հավասար համաձայնագրի շուրջ, բայց նույն ժամանակ ասում է հստակ, որ ժամանակը սպառվում է եւ հաջորդ հարձակումը շատ ավելի ուժգին կլինի։ Մի թողեք, որ դա կրկնվի, ասում է Դոնալդ Թրամփը, բայց մենք ստանում ենք նաեւ հայտարարություններ Իրանում, Իրանի զորքերից, նույնիսկ ադմիրալներից, որոնք որ փաստացի դժոխքի են սպառնում վերածել ամերիկյան ռազմաբազաները, ինչպես նաեւ շատ լուրջ ձևով սպառնում են ամերիկյան նավատորմին, ասելով, որ ժամանակն է եկել իրենց խոսքերով ասած, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները չքվեն մեր ջրերից, Հորմուզի նաեւ նեղուցից, ասում է, որ այդ ամենը պատկանում է մեզ եւ մեր հարևաններին։ Սա ցույց է տալիս, որ Իրանը չի համաձայնվում փաստացի Դոնալդ Թրամփի վերջնագրերի հետ, իսկ մենք հիշում ենք, թե ինչ պահանջներ է ներկայացրել Դոնալդ Թրամփը օրեր առաջ կամ առավելագույնս շաբաթներ առաջ Իրանին ամբողջությամբ հրաժարվել միջուկային ծրագրից, սահմանափակել բալիստիկ հրթիռների քանակը ու ուժգնությունը եւ դադարեցնել Իրանից դուրս գործող պրոքսի խմբերի ֆինանսավորումը, որոնք որ սպառնալիք են նաեւ Իսրայելին։ Բայց տեղեկությունները շատ հստակ են, նաեւ ըստ New York Times-ի Ամերիկայի Միացյալ Նահանգների այդ առաջարկները, պահանջները կամ վերջնագրերը, ինչպես ուզում եք դա համարեք, դրանք փաստացի մերժվել են։ Իրանը ոչ մի կերպ չի ցանկանում արձագանքել եւ ընդառաջել Դոնալդ Թրամփին ընդունել այդ պայմանները եւ այլ տեղեկություններ էլ կան, այսինքն միայն New York Times-ը չէ, ելի ուրիշ շատ հեղինակավոր բարբերականներ ասում են, որ բանակցությունները մտել են փակուղի, Իրանը ոչ մի կերպ չի արձագանքում, չի ցանկանում ընդունել Ամերիկայի Միացյալ Նահանգների պայմանները, պահանջները, այսինքն պատերազմի հավանականությունը դրա համար ասել են, որ շատ է մեծացել, շատ է մեծացել մեր տարածաշրջանում։ Երեք հետաքրքիր նաև հայտարարություն է արել Գերմանիայի կանցլեր Մերցը Իրանի մասով։ Նա ասում է, որ ռեժիմը, որը որ իշխանության մնալու համար սեփական բնակչությանը բացարձակ բռնության եւ ահաբեկչության միջոցով է խեղդել, որպեսզի պահի իր սեփական իշխանությունը, այդ իշխանությանը մնացել է ընդամենը մի քանի օր։ Մերցի հայտարարությունից այստեղ մենք եւս հասկանում ենք, որ որոշումը ամենայն հավանականությամբ կայացված է կամ լավ է ինքը հասկանում, թե ինչ է տեղի ունենում, Իրանի շուրջ միանշանակ մեզանից շատ ավելի տեղեկություններ ունի եւ ասում է, որ մի քանի օր է մնացել այդ այրոնարմու ռեժիմին եւ այդ ռեժիմը այլևս գոյություն չի ունենա Իրանում։ Այս հայտարարությունը ինչպես սպառնալիք է Իրանին, այդ այաթոլլաների ռեժիմին, այնպես էլ կարևոր ազդակ է նաեւ Միացյալ Նահանգներին, որ մենք դաշնակիցներ ենք, մենք միասին ենք եւ ես կարծում եմ, որ Իրանի շուրջ տեղի ունեցողը կարող է միավորել արևմտյան երկրներին, Եվրոպային եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներին, քանի որ Մեծ Բրիտանիան եւ Ֆրանսիան եւս շատ ակտիվ էին այս հարցում, այսինքն Գրենլանդիայի շուրջ այդ մեծ եւ լուրջ տարաձայնություններից հետո հնարավոր է Իրանի շուրջ ռազմական գործողությունը, օպերացիան արդեն համախմբող կարևոր դեր ունենա հավաքական արևմուտքի համար։ Ռուսաստանն էլ կոչ է արել, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները հրաժարվեն իրենց ծրագրերից եւ հարված չհասցնեն Իրանին։ Ուկրաինայի շուրջ ինչ է տեղի ունենում։ Ուկրաինայի շուրջ էլ երեք մի քանի հայտարարությամբ է հանդես եկել Մարկո Ռուբիոն անվտանգության երաշխիքների մասով։ Մի տեսակ լղոզված հայտարարություններ է արել Մարկո Ռուբիոն եւ հասկացնել է տալիս, որ Ֆրանսիան եւ Մեծ Բրիտանիան զորքեր պետք է տեղակայեն եւ դա է Ամերիկայի Միացյալ Նահանգների փաստացի աջակցությունը, նրանք կաջակցեն այդ ուժերին։ Ինչ որ նման մի բան, բայց ասում է, որ օրեցօր բանակցությունների ընթացքում տարաձայնությունները ավելի քիչ են դառնում Ուկրաինայի շուրջ։ Նրանց բացի տեղեկություն կա, որ ամսի 1-ին, փետրվարի 1-ին կրկին բանակցություններ տեղի կունենան Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջեւ, բայց այնտեղ ներկա չեն լինի Վիտկոֆը եւ Կուշները, չնայած Ամերիկայի Միացյալ Նահանգները հնարավոր է այդ ամենին մասնակցեն, ակնարկը հստակ է, որ կարող է այդ բանակցությունները տեղի ունենան ուղիղ Ռուսաստանի Դաշնության
եւ Ուկրաինայի միջև առանց լուրջ միջնորդության, բայց նույն ժամանակ չի բացառել Ամերիկայի Միացյալ Նահանգների միջնորդությունը։ Հիմնականում այսքանը, սիրելի հայրենակիցներ, եւ կրկնեմ, հիմա ամենակարևոր եւ թեժ կետը հաստատի դառնում է Իրանը եւ դա իր մեջ մեծ եւ լուրջ վտանգներ է նաեւ պարունակում մեզ համար։ Երեք խոսել եմ, թե ինչ հակաօդային պաշտպանություն է ձեռք բերում արագի մեջ, շատ արագի մեջ Իրանը Չինաստանից։ Չինաստանը խորամանկ ձևով է մատակարարում այդ հակաօդային պաշտպանությունը, նաեւ ռադարները, նաեւ հատուկ ձևերով ռադարներն են անջատում, որպեսզի չֆիքսեն Չինաստանի օգնություն, այսինքն ոչ ոք չկարողանա հաստատել, որ Չինաստանը օգնում է Իրանին, բայց կան հստակ տեղեկություններ եւ խոսել ենք մենք էլ այդ մասին, որ այնուամենայնիվ Չինաստանը օգնում է Իրանին եւ դրանից ելնելով մենք կարող ենք ասել, որ բավականին լուրջ եւ մեծ պատերազմ է սպասվում Իրանի շուրջ։ Հայաստանի իշխանություններին եւ նաեւ հասարակությանը ընդհանրապես խորհուրդ կտայի շատ ավելի լուրջ վերաբերվել այս հարցերին, այս անգամ շատ ավելի լուրջ է իրավիճակը, քան ամռաններ, կարող է բազմաթիվ փախստականների հետ բախվենք, այլ խնդիրների Սյունիքում եւս պետք է պաշտպանությունը ամրացնել, քանի որ Իրանի այսօրվա իշխանությունները շատ ծուռ են նայում Սյունիքին եւ համարում են, որ թրիփը իրենց ազգային եւ պետական շահերի դեմ է, այսինքն այդ ռեժիմը այդպես է կարծում եւ ես ոչինչ չեմ բացառում ցավոք սրտի, ճիշտ է քիչ հավանական է, որ Իրանը ոտնձգություններ հիմա իրականացնի ընդդեմ Սյունիքի եւ Հայաստանի, բայց նույն ժամանակ բացառել ոչինչ չի կարելի։ Դրա համար պետք է պատրաստվել, առավել եւս պետք է պատրաստվել, քանի որ Ռուսաստանի Դաշնության շահերից այդ ամենը նույնպես բխում է եւ իրենք էլ կարող է օգնեն դրթեն Իրանին, որպեսզի Իրանը որոշ գործողությունների գնա ընդդեմ Սյունիքի, ցավոք սրտի։ Հավանականությունը կրկնեմ, քիչ է, պետք չէ մտահոգվել, բայց նույն ժամանակ պետք է անել ամեն ինչը, որպեսզի նման սցենար տեղի չունենա։ Միամտություն կլինի, եթե ասենք ամեն ինչ շատ լավ է եւ ոչինչ չձեռնարկենք։ Դա ցավոք սրտի մեր ոճի մեջ է եւ դրա համար ես կոչ եմ անում այս անգամ շատ ավելի լուրջ վերաբերվել եւ հին ձևերով չմոտենալ։ Այս պահի դրությամբ այսքան, հաջողություն եմ մաղթում բոլորին, ցտեսություն, կհանդիպենք։